Գեղարքունիքի մարզի Նորատուզ գյուղում սեղաններին Սևանի ձուկն այլևս մշտական կերակուր չէ։ Նախկին ձկնորսներն այսօր կամ փոփանչիներ են դարձել, կամ էլ գյուղամիջին նարդու ու դոմինոյի թիմերն են համալրել։ Երբեմնի հարուստ գյուղն այլևս ուրիշ է։ Որաջեր հարուստ գյուղ, այն հարուստությունը պրծերա։ Ինչ կար վերջացերա։ Եթե օմենտորի տոմի չփող չկալում, այն եղածը գիրած են։ Ո՞նի չվերջանա։ Բան ժամանակ ինչի աշվին էին հարուստ։ Ուրական աշխատանք կոր։ Սկան աշվին։ Իմի հետ չկա այդ բանը։ Ազուկը ո՞նց եղա որ բրծավ։ Բրծավ։ Այդ կորասի որ ամեն օր անես պետք բրծնի, չկա այն։ Այն մեծ փոքր բրվավ։ Բրվավ է խլսավ։ Էլ չկա։ Քորփայերի խին որ ծտիս կտես, կդրես։ Կմեծանա, չէ։ Տելևիզիան մշտակոնաց մա քավարսուն է մնա կոլարի մասնա խոսում։ Ոն պատմում քավարսուն օրավից։ Ինչ անենք։ Իմի տես նպասս կդրածա։ Թոշակը սոկավիեմ, սոկավիեմ ստանում։ Ես են ոչ մի բան չեմ գոնում, ոնեմ սեր խմում մարդեմ։ Իմի խմեմ թե ուտեմ։ Տաքսիստ Արթուրն էր իր պատվերների թվից է շվարած։ Դուք չկա, պատվեր չկա, ժողովր ծառն կոպեկ չկա, չեն կոնում նստան այդան, ի՞նչ։ Պատվեր։ Դուք ուզում են, ոսեն կամերա, դորա, չկա, պարա չունեն, սնընկացած։ Ձուկներ չկա, ծովը ցամքերա։ Ձուկը խատավ, էլ ասնեն խատավ, չկա։ Բայց ո՞վ հատացրեց, ո՞նց եղավ որ հատավ։ Իվան դացան, սատկա։ Ո՞նց էլա, էսական մոլոկտել։ Որտիկը մորդում ես, որտիկը վեր մորդում ես, ելքով կլնի, այս ախան մոլոգտել մինք է բրնաս տորած։ Գաղտնիք չէ, որ Սևանը աշխատատեղ էր հազարավոր մարդկանց համար, ասում է Նորատուսի գյուղապետի տեղակալ Վաչիկ Խաչատրյանը։ Սևանը ամբողջ Հայաստանը պահում էր, մեկը բռնում էր, տալիս էր մեկին, այն մեկը մյուսին, շրջանառությունը, շրջապտույտը ավելի ճիշտ ձգան կատարում էր, ամեն մեկը մի քանի դրամ օգտվում էր, գոյատևում էր։ Մեր հարստությունը մենք չվերջացրեցինք, մեր հարստությունը ուրիշները վերջացրին, այն վերադասում որ նստած են, նրանք վերջացրեցին, հասարակ գյուղացի բնակիչը չվերացրեց իր հացը։ Բայց այս տեղացի այստեղ ժողովրդի միակ ապրելու ձևն էր այդ ձուկը, չէ՞։ Հա։ Ոնց ամեն դեպքում այստեղ էլ էին, չէ՞, շատ էին ապրում երբ։ Դրա համար տոնխատեսված էր ազգային պարկ, պետական հիմնարկություն, որը պորտավոր էր հսկեր։ Եթե նրանք չին իսկում, անհատ բնակիչ չէր կարող հսկեր։ Եթե նրանք ին կազմակերպում ցեկան որսը, անհատ բնակիչն ի՞նչ անեն, ներ պատերազմի չէր կարող։ Գուցե դա էլ կար, բայց պետական մարմիններն ինչ անեին, ոչ էին թողի ժողովրդը սովի մատնվեր։ Ինչ որտեղ աչքա կապություն չնկատելու տալ, գուցե դա էլ եղավ, գուցե։ Իվերջո պաշարել, որը սպարվեց, մենք պաշար արդեն չունենք։ Սպարվեց, նու հիմա էլի աշխատանքներ տարվում են, Պարկ Աստծո ծրագիրը գործում է Սևանի, լսնում են կորեկներ, մանրձկներ, երևի կվերականգնվի։ Սակայն գյուղի բնակիչները Սևանը փրկելու ուրիշ դեղատոմս ունեն։ Բերում են հիմնար ձեռնարկություններ են նորից բացում, մարդկանց աշխատանքի տեղ ալնում, ձուգնելածովում զարգանում, կարասնել, ռեկնել, հնչի չէ նաև կարմրախայտ է, հելա, մարդիկ ստիված իտ լրիվ ծովիս բրնին պերին, որ ապրեն, ապրուստին այդ հայտում։ Ոչին պերում արստանալու համար, պերումին գոյատևելու համար։ Կես կատակ կես լուրջ ասում են, թե միայն գյուղի դուդուկահարներն են լավ գործ ունենում, ավանդույթ կա, բոլոր թաղումները դուդուկի ուղեկցությամբ են տեղի ունենում, իսկ թաղում գրեթե ամեն օր կա, մեր այցելության օրն էլ հերթական թաղման արարողություններ։ Ահա Նորատուսի Միրյան Մարկարյանը խանութ ունի գյուղի կենտրոնում, բայց առևտուրն էլ իրեն չի արդարացնում։ Արնով լինում, հա՞։ Դե տարին ամիսին մի հատ բախի փոշ թողում է։ Էսին կասանա։
Օրվա մեծ մասը պարապես ստիպված խանութում միազած սեղանը դրել ու բանաստակցություններ է գրում։ Էսի 1, էսի 2, էսի 3, էսի 4, էսի 5. Սրանք բոլորը բանաստեղծություններ են։ Մեր վարք ու բարքի մասին։ Հա, ես ուզում եմ, որ անպայման կարդամ դուք նոր իթակ։ Ողբացել են միշտ վիճակ դայրենիկ։ Դուք դեղ գրեք։ Ունևորները լեկտի ու ագա, իրեն շահին են միշտ գերի մենում, դղյակ են շինում լայն ու թարցակ ու արծաթապայլ եղևնի տենքում։ Որես դիրներին, կարդամ, օրենքները դուք եք գրում և մտմտում ինչպես գրել, գրել, որ ձեզ օգուտ բերի, ցավ չէ, թե հիվանդ չի բուժվի։ Ամեն մեկդ իր օրթորով, իր գրպանի փողի ուժով, իր տեսակետը կգրի, թե կուզ որայն մարդու մրի։ Ասե ձեր մեջ մի մարդ բարի, որ նման չէ խապեպայի, որ ունակ է ճիշտ է գրել, տակը իր շահը չդնել։ Շահու իղզն է, շահը, որ իղզն է բոլորիդ, ու հավատը ձեր սրբուճան, պատրաստ նույնիսկ շուտ երթվել և կեղծիքով հոգին վառել։